Ողջույն հոգեբանի հետ հաղորդաշարի հերթական թողարկումն է Ռադիո Մարիամի եթերում, ես Անի Բաղդասարյանն եմ, շնորհակալություն, որ դարձյալ մեզ հետ եք եւ հետևում եք մեր աշխատանքին։ Նախորդ մեր հաղորդման ընթացքում մենք խոսում էինք խոսքի զարգացման հապաղման մասին, այսօր խոսելու ենք հոգեխոսքային զարգացման հապաղման մասին, ինչպես այն ճանաչել։ Եվ այսօր իմ զրուցակիցը Ժեստ հոգեբանական կենտրոնի հատուկ մանկավար Սոֆիա Աբրահամյանն է։ Ողջույն Սոֆիա, շնորհակալություն, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Արդեն նշեցի, որ մենք խոսքի հապաղման խնդիրներին անդրադարձել ենք, այսօր հոգեխոսքային խնդրին ենք անդրադառնալու եւ նախ կուզենամ հասկանալ, թե ինչ է սա իրենից նշանակում։ Երևի թե ավելի պարզ հասանելի դարձնելու համար փորձենք մի փոքր մատչելի սահմանել հոգեխոսքային զարգացման հապաղումը դա երեխայի զարգացման տեմպի խախտումն է, այսինքն մարդը իր կյանքի ընթացքում զարգացման որոշակի տեմպի մեջ է։ Հոգեխոսքային զարգացման դեպքում երեխայի զարգացման այդ տեմպը մի փոքր չէ խախտվում է եւ այդ դեպքում նկատվում է հոգեկան գործընթացների, այդ թվում նաեւ խոսքի հետ ընկնելու process-ը, այսինքն երեխայի մոտ նկատվում է ընդունված հոգեբանամանկավարժական նորմայից փոփոխություններ։ Տեսեք, խոսքը եւ հոգեկանը համընթաց զարգանում են, խոսքը հապաղում է նաեւ մտավորը, հա, այսպես ասենք։ Սրանք միմյանց հետ կապված շղթա է եւ շղթայի մի օղակը եթե ինչ որ պատճառներով փոփոխվում է կամ խնդիր է առաջանում, հետեւաբար ազդում է նաեւ մյուս ոլորտի վրա։ Սա միշտ այսպես է։ Բացառություններ չկա։ Ահա, այո, այդպես։ Հա, եւ ինչ է տեղի ունենում երեխայի հոգեխոսքային զարգացման հապաղման դեպքում, երբ որ օրինակ խոսքի խնդիր է լինում, խոսքի խնդիրը ժամանակին լուծում չստանալու արդյունքում հետագայում դա հանգեցնում է հոգեխոսքային զարգացման հապաղման, ինչպես է դա լինում, խոսքային խանգարումը, նույն խոսքը բարձրագույն հոգեկան գործընթաց է եւ եթե կա դրա որոշակի փոփոխություններ կամ խանգարում, դա հանգեցնում է մյուս հոգեկան գործընթացների խնդրին, օրինակ ուշադրության, հիշողության, մտածողության խանգարումներ են առաջանում։ Այսինքն խոսքի խնդիրը, որը ժամանակին չի ունենում լուծում, սա ավելի խորանում է եւ նկատելի է դառնում նաեւ հոգեբանական մակարդակում։ Այնպես չի թե խոսքի սկզբնական շրջանում, եթե կա խանգարումը, օրինակ մենք ունենք որոշակի նորմաներ, որ օրինակ դրսևորումներ, որ 1 տարեկանում երեխան խոսքի ինչ որ պաշար պետք է ունենա, բառեր։ Ինչ որ առաջին բառերը պետք է ասի, 3 տարեկանում արդեն համեմատաբար ծավալուն խոսք պետք է ունենա։ Եթե այս ամենը չկա, այնպես չի թե չի նկատվում հոգեկան ֆունկցիաների խանգարում, բայց ավելի վառ արտահայտվում է, եթե այս խնդիրը լուծում չի ունենում։ Այդ խնդիրները ավելի արտահայտի չեն դառնում։ 3 տարեկանից հետո արդեն այս խնդիրը սրվում է։ Որովհետև նաև հոգեկան գործընթացները երեխայի խոսքի հետ զարգանալով փոխում են իրենց խորությունը, այսինքն սկսում են մյուս ենթատարրերը զարգանալ հոգեկան գործընթացների, եթե խոսքը չի զարգանում, դրանք ավելի ակնառու են երևում, որ արդեն արկա է խնդիրը։ Եվ Սոֆիա, անդրադառնանք պատճառներին, ինչը կարող է նպաստող հանգամանք լինել։ Հոգեխոսքային զարգացման հապաղման դեպքում պատճառները տարբեր կարող են լինել, սկսված հիվանդություններից կամ օրգանական ինչ-որ ախտարումներից, վերջացած ամենահասարակ ծնողավարմամբ, որ ծնողավարումը կարող է չլինել նպաստավոր կամ ոչ ճիշտ, եւ դա հանգեցնի խոսքի հապաղումների։ Օրինակ, հիմա շատ արդի թեմա է, շատ հանդիպող երևույթ է, երբ որ ծնողները աշխատանքի բերումով չեն կարողանում երեխայի հետ ժամանակ անցկացնել ու երեխայի զարգացման որոշակի սենզիտիվ փուլեր կան, այդ փուլերը բաց են թողնվում, որովհետև երեխան գտնվում է օրինակ հեռուստացույցի առաջ եւ այդ ընթացքը անցկացնում է մուլտֆիլմեր դիտելով, օրինակ։ Եվ այստեղ ստեղծվում է լրիվ ուրիշ աշխարհ, երեխան սկսում է բառեր վերցնել ոչ թե իր միջավայրից, ծնողներից, այլ վերցնում է համացանցից կամ մուլտֆիլմերից։ Հետևաբար սա հանգեցնում է այնպիսի խոսքի, երբեմն բառեր են լինում, օրինակ ռուսերեն լեզվով, անգլերեն լեզվով, սա նպաստում է նրան, որ երեխան սկսում է չհասկանալ ծնողներին, ոչ էլ ծնողներն են իրենց սկսում հասկանալ եւ սա արդեն հանգեցնում է մի շարք գործընթացների խաթարման։ Այսինքն չի խրախուսվում ոչ միայն վաղ տարիքում հեռախոսից օգտվել, հեռուստացույց դիտել, մուլտֆիլմեր դիտել, այլ նաև օտար լեզուներ սովորել։ Դրանք էլ իրենց մեջ ունեն ինչ-որ կարևոր պայմաններ, որ օրինակ չեն կարող երեխային միանշանակ կտրել հեռուստատեսությունից, դա էլ այդպես ճիշտ չի լինի եւ երեխան շատ բաներ այո վերցնելու է նաեւ համացանցից, հենց նույնը հեռախոս օգտագործելը, բայց ցանկալի չէ, որ այդ կարևոր զարգացման փուլերում, օրինակ վաղ փուլերում, երբ որ երեխան պետք է սկսի խոսքը ձևավորել,
միջավայրի հետ հաղորդակցվել, այդ փուլերը անցկացնի հեռուստատեսության կամ հեռախոսի միջոցով։ Չի խորախուսվում։ Սոֆիա, բայց մասնագետների խումբ կա, որ ասում է ճիշտ հակառակը, օրինակ պետք է երեխաները օտար լեզուների այս տարիքում տիրապետեն, որովհետև միտքը զարգացնում է։ Այո, կա նման կարծիք, որ հեռախոսների կամ մուլտֆիլմերի միջոցով երեխան կարող է զարգանալ եւ անգամ հիմա ստեղծվել են վիրտուալ ինչ-որ խաղեր, որոնք նպաստում են երեխայի զարգացմանը։ Այդ դեպքում, այո, կան խաղեր, որոնք եթե հատուկ մշակված են երեխաների համար, զարգացման համար, շատ կարեւոր են, բայց դրանք չենք կարող մենք ամենօրյա մուլտֆիլմերի մեջ տեսնել, մուլտֆիլմի կամ, չգիտեմ, մյուս տեսանյութերի մեջ չենք հանդիպի։ Խոսքը նաև վերաբերում է օտար լեզուների իմացությանը։ Ահա։ Պետք է սովորեն, թե չպետք է սովորեն, որովհետև ասում են զարգացնում է։ Ցանկալի է, եթե երեխան դեռ չի ձևավորել այն ոնց որ իր խոսքը, ցանկալի չէ որ տարբեր լեզուներ ինքը սովորի։ Այսինքն երբեմն այո լինում է տարբերակ, երբ որ մասնագետներ առաջարկում են մի ընթացքում, այսինքն միաժամանակ սովորել 2-3 լեզու, չէ։ Ես գտնում եմ, որ դա այդքան էլ ճիշտ չէ, որովհետև երեխայի մոտ այս դեպքում առաջանում են այլ խնդիրներ՝ երկլեզվություն, եռալեզվություն, այսինքն 1-2 լեզուներով է սկսում խոսել եւ չի էլ կողմնորոշվում, թե որն է իրենը, նույնը շրջապատողների կամ ընտանիքի անդամների հետ շփվելիս չի գիտի որ լեզվով պետք է հաղորդակցվել։ Երբեմն դա էլ իմաստային չի լինում, այսինքն բառեր կիրառում են, բայց արդեն իմաստ չկա դրա մեջ։ Այսինքն հոգեխոսքային զարգացման խնդրի է հանգեցնում։ Այո, այս ամենը շփոթ է առաջացնում երեխայի մոտ, կարող է լինել դեպքեր, երբ որ երեխան շատ հաջող է դուրս գալիս դրա մեջ, դրանից կարողանում է շատ լավ դուրս գալ, այսինքն սովորում է մի քանի լեզուներ, ծնողները հպարտանում են, ասում են ինչի իրենց երեխան գիտի, մենք էլ իմանա, մեր երեխան էլ իմանա, տիրապետի մի քանի լեզուների, բայց չի խրախուսվում, որ դա արվի խոսքի զարգացման կարևոր սենսիտիվ փուլերում, որոնք կարող են մեկը մյուսին խանգարել, մի լեզուն մյուսին կարող է խանգարել։ Նկատում եք 0-ից 3 տարեկան, սա է ամենազգայուն շրջանը խոսքի զարգացման։ Հետո արդեն դպրոցում արդեն մտնում են նոր տեխնոլոգիաներ, որ այո սկսում են ուսումնասիրել նոր իրենց մարմնի լեզվից բացի նաև այլ լեզուներ։ Այս դեպքում այո, աստիճանաբար կարելի է երեխային տալ նոր լեզուներ, բայց մինչև այդ տարիքը ոչ բոլոր երեխաները կարող են դա հաղթահարել։ Սովիա, հոգեխոսքային զարգացում, եթե ասում ենք, շեշտը դնում ենք հոգեկանի վրա։ Երկուսի, որովհետև փող կապակցված են միմյանց հետ։ Եթե շեշտը դնենք միայն հոգեկանի վրա, զարգացնենք հոգեկանը, այո, խոսքը կարող է զարգանալ, բայց խոսքի զարգացման համար էլ անհրաժեշտ է համապատասխան պայման, որ զարգանա։ Ինչի համար է հարցնում, ինչու ենք առանձին խոսում խոսքային զարգացում, չենք առանձնացնում խոսքային զարգացում եւ առանձին դեպքում ասում ենք հոգեխոսքային զարգացում։ Ինչ նրբություն կա։ Այո, նրբությունները շատ են, թեման շատ նուրբ է եւ այո դրա տարբերակումը շատ հաճախ չի լինում կամ դժվար է տալ, բայց դրանք իրար հետ քայլող process-ներ են, երկուսն էլ միասին գնում են, համընթաց են գնում, բայց սկզբնական շրջանում, երբ որ երեխայի մոտ խոսքը ձևավորվում է եւ ինչ որ խնդիրներ են առաջանում, դրանք ավելի ակնառու են։ Օրինակ, երեխան 1 տարեկանում պետք է ասի որոշակի բառեր ու չի ասում, այստեղ ավելի տեսանելի է դա, որ երեխան ունի խոսքի խանգարում ու սկսում են ավելի շատ շեշտել խոսքը, բայց այնպես չի, թե այդ ընթացքում մյուս հոգեկան գործընթացները չեն տուժում, բայց ինչ որ մի փուլում, երբ որ խոսքը չկա եւ հասնում է ինչ որ միտեղ, արդեն հոգեկան process-ներն էլ ավելի ակնառու են դառնում, որ այստեղ էլ խնդիր կա։ Դրա համար սկզբում ավելի շատ խոսքի խանգարում են նշում, հետո արդեն ինչ որ մի փուլում սա դառնում է նաև հոգեխոսքային զարգացման հապաղում։ Շնորհակալություն, ուզում եմ ավելի մանրամասնենք եւ առարկայական դարձնենք մեր զրույցը։ Փորձենք։ Հոգեխոսքային զարգացում երկուսը միասին են եւ խոսքը եւ հոգեկանը, հա, բայց ինչ դժվարություն է առաջանում հոգեկան զարգացման մեջ։ Տեսեք, երբ որ չկա խոսքը, օրինակ շատ վաղ տարիքում երեխայի խոսքի զարգացման կարևոր փուլերը բաց են թողնվել եւ աշխատանք չի տարվել դրանց շտկման ուղղությամբ, արդեն մի քիչ ավելի 2-3 տարեկանում արդեն նկատվում է օրինակ ուշադրության խնդիրներ, հիշողությունը կարող է երեխան հիշողության խնդիր կարող է ունենալ, մտածողությունը, օրինակ աստիճանաբար մտածողության զարգացման փուլեր կան, որ ակնառու գործնական, ակնառու պատկերավոր գործնական, խոսքատրամաբանական, այս ոլորտներում նկատվում են խնդիրներ։ Ավելի ակնառու են, երբ որ երեխային օրինակ 5 տարեկանում պետք է խոսքը լինի ավելի ընդարձակ, տեսնում ենք, որ չկա այդ process-ը։ Եթե անգամ խոսքը բառային մակարդակում կա, մեկը վերլուծությունը
տուժում է եւ մենք այդ վերլուծության մասին ոնց ենք ինֆորմացվում խոսքի միջոցով։ Եթե երեխայի մոտ վերլուծություն լավ չի կատարվում կամ մյուս process-ները լավ չեն լինում, դրա մասին մենք ինֆորմացիա ունենում ենք խոսքի միջոցով։ Այո, կան որոշակի տեխնիկաներ, մեթոդներ, որի շնորհիվ կարողանում ենք ինֆորմացիա ստանալ երեխայի օրինակ հոգեկան այս process-ը ուշադրություն, հիշողություն ինչ փուլում է, բայց արդեն ավելի խորը խնդիրների դեպքում խոսքի հետ ենք կապում, որ օրինակ որտեղ կարող է խնդիրը խորանալ։ Ինչ դրսևորում կարող է ստանալ։ Անկամ մտավոր դժվարություններ։ Արդեն ավելի հասուն տարիքում երեխան կունենա օրինակ վերլուծական լուրջ խնդիրներ կարող է ունենալ, դժվարություններ ունենալ խոսքի իմաստային կողմի ընկալման, վերարտադրման վերաբերյալ։ Այսինքն վաղ տարիքում պետք է Այո, այս հոգեխոսքային զարգացման հապաղման դեպքում շատ կարևոր է աշխատանքը սկսել վաղ, այն խոսքային խանգարումներից սկսված պետք է աշխատել, որպեսզի այնքան չխորանա խնդիրը, որ հասնի հոգեխոսքային զարգացման հապաղման, դա էլ իր հերթին խորանալով նպաստի մյուս ավելի խորը խնդիրներին։ Դուք նշեցիք, որ երբ որ երեխայի խոսքը դանդաղում է, հապաղում է, միտքը եւս հետ է մնում։ Նույնիսկ եթե աշխատանք եք տանում երեխայի հետ, ցանկալի արդյունքի հասնում ենք, այսինքն այդ բացը լրացվում է տեսանկյունից։ Եթե աշխատանքը տարվում է վաղ շրջանում, այո, կարելի է։ Ուղղակի այստեղ խնդիրը դժվարությունը կայանում է նրանում, որ եթե օրինակ երեխային բերել են 3 տարեկանում եւ ասում են, որ երեխան չունի խոսք, երեխայի խոսքը երբ որ սկսում է արդեն բառեր բացել, ինչ որ արտահայտություններ է անում, նախադասություն, մենք պետք է այս ամենին հասնելու համար իր նախկին այն բաց թողածը լցնենք։ Ու դա շատ երկար ու ծանր դժվար process է, կախված է երեխաների առանձնահատկություններից։ Եթե ճկունությունից մտավոր, եթե երեխան կարողանում է շատ ակտիվ վերցնել բառապաշար, մտնում է կոնտակտի մեջ, այո, կարելի է ինչ-որ փուլում հասնել այն արդյունքին, որը պետք էր, բայց եթե խնդիրը խորն է, հնարավոր է էլի կլինի ինչ-որ արդյունք, բայց ոչ ամբողջական։ Բայց եթե շուտ է արձագանքը, այո, եթե շատ կարևոր է շուտ արձագանքը, իսկ շուտ արձագանքման համար շատ կարևոր է, որպեսզի ծնողը նկատի խնդիրը։ Ինչի ծնողը, որովհետև ծնողն է երեխային այդ առաջնային շփումը լինում է ծնողների հետ։ Հետո նոր արդեն նախադպրոցական հաստատություն։ Սա հեշտ ճանաչելի խնդիր է։ Դա ինչ որ առումով նաև դժվար։ Նաև դժվար, ոչ միայն հեշտ ճանաչելի չէ, նաև հեշտ ընդունելի չէ։ Ավելի շատ հեշտ ընդունելի չէ։ Ծնողները շատ դժվար են ընդունում խնդիրը եւ սա նաև այն խնդրից է, որ խնդիրներից խնդիրներն են բխում, այն խնդրից է, որ իրազեկման խնդիր կա։ Մենք օրինակ հենց մեր հոգեբանական կենտրոնում պատրաստել ենք հատուկ ծնողների համար նախատեսված գիրք, որը ուղեցույց է ծնողներին, թե ինչպես կարող են իրենք ճանաչել իրենց երեխայի խնդիրը։ Հաճախ երեխայի խնդիրը ճանաչում չեն ընդունում, հաճախ խնդիրը չեն ուզում ճանաչել, կամ ճանաչում են, ընդունում են, բայց արդեն իրենք են ինչ-որ խնդիրների առաջ կանգնում, մեղքի զգացում, իրենց ինքնախնամքն էլ շատ կարևոր է, որովհետև ծնողի շատ դրսևորումներ երեխայի կյանքում արտահայտվում են երեխայի վարքում, ընդհանուր երեխայի վրա ազդեցություն է ունենում։ Չեն ընդունում եւ կարծում եմ, որ կգա ինչ-որ մի տարիք կանցնի, հա, Սոֆիա։ Հիմնականում դա է, ու հիմա ավելի շատ նշվում է այսպես ավելի ավագ սերնդի կարծիքը, որ դե մեր երեխաներն էլ են այդպես եղել, այս երեխու հոպարն էլ է այդպես եղել, հորքուրն էլ է այդպես եղել, ու նշում են, որ օրինակ եթե 2 տարեկանում նկատել են, որ երեխան չունի իր տարիքին բնորոշ խոսք, հասակակիցները այսպես են շփվում, իրենց երեխան չի շփվում, հաճախ հենց ընտանիքի անդամները սպասում են, որ թե 3 տարեկանում երևի թե խոսքը կուղվի կամ երեխան ինչ որ չափ, այո, կարող է 3 տարեկանում սկսի նոր ինչ որ բառեր ասել, բայց դա արդեն հապաղում է։ Եվ սպասել պետք չէ։ Սպասել պետք չէ, այո։ Երբ խնդիրը նկատում են, պետք է արձագանքեն, հա, Սոֆիա, սպասել պետք չէ 3 տարեկան, 5 տարեկան, չգիտեմ։ Որովհետև եթե սպասում են, բաց են թողնում շատ կարևոր երեխայի զարգացման համար շատ կարևոր փուլեր, որ հետագայում պետք է խոսքի զարգացման փուլային մակարդակը ապահովել, այդ դեպքում չի ապահովում։ Երեխան օրինակ գալիս է այն փուլում, որ պետք է կապակցված խոսք ունենալ, բայց գալիս է լրիվ առանց խոսքի, բառեր չունի։ Այս դեպքում արդեն մանկավարժը կամ հոգեբանը այն մասնագետը, որ աշխատում է երեխայի հետ, ավելի պետք է
նոր սկզբնական շրջանի ինչ որ գործունեություն ծավալի։ Այսինքն պետք է գնա մի փոքր ավելի վաղ տարիք, սկսի գղանք, թոթովանք, երեխայի զարգացման փուլերում շատ կարևոր են այդ գործոնները, գղանքը, թոթովանք, այսինքն երեխան նոր փորձում ինչ որ բառեր ասել, սխալ է ասում բառերը, բայց եթե երեխան 3 տարեկան է եւ այդ process-ն է դեռ գնում, կարա դա շատ երկար տևի ու երեխայի զարգացումը, հետեւաբար նաեւ հոգեկան գործընթացների զարգացումը կհապաղի։ Դուք նշեցիք վարքային դրսևորումներ, հա, ուշադրության պակաս, խոսքին չարձագանքել եւ այլն։ Այս ախտանիշներ ասեմ, հա, դրսևորումները աուտիզմով երեխաների նման չէ, շփոթել, գուցե շատ հաճախ զարգացման հապաղումը նաեւ շփոթում են աուտիզմի հետ, շատ հաճախ լինում է, երբ որ ծնողները գալիս են ու ասում են մեր երեխան աուտիզմով երեխա է, տեսեք սա ասենց բաներ չի կարողանում անել, շատ հաճախ շփոթում են, որովհետև եթե երեխայի մոտ արդեն կա խնդիր ու մի փոքր էլ ավելի խորացել է, նման են, դրսևորման ձևերը աուտիզմին նման են։ Շատ հաճախ լինում է շփոթում, այո։ Ինչպես օգնել այս երեխաներին։ Նախ եւ առաջ շատ կարեւոր է խնդիրը տեսնել ու հնարավորինս շուտ, ինչքան շուտ լինի խնդրի բացահայտումը, այնքան ավելի կարևոր ճիշտ կլինի աշխատանքը, այնքան ավելի արդյունավետ կլինի աշխատանքը։ Ամենակարևոր պայմանը դա է նկատելը, հետո անհատական մոտեցում ցուցաբերելը, որ երեխան արդեն ունի այս խնդիրը եւ ունենալու է որոշակի անհատական դրսևորումներ։ Չի ասելու այսինչ բանը ասելու ավելի ուշ, այսինքն անհատական մոտեցումը շատ կարևոր է։ Եվ երկե ծնողների աջակցությունը։ Բազմա մասնագիտական խումբն է աշխատում երեխաների հետ։ Մեկ մասնագետով այս խնդիրը չի լուծվում։ Ոչ։ Երբեմն ասում են լոգոպեդը կլուծի հարցը, հոգեբանը։ Տեսեք, լոգոպեդն էլ է աշխատում շատ ոլորտների վրա, բայց բազմա մասնագիտական թիմը ավելի արդյունավետ է, որովհետև եթե լոգոպեդը պետք է անի եւ լոգոպեդի եւ հոգեբանի գործառույթները, շատ ավելի նպաստավոր է, որ հոգեբանը կատարի իր գործառույթը, լոգոպեդը իր։ Սոֆիա, չխոսող երեխան ավելի ագրեսիվ չի դառնում կամ կոր ագրեսիվ։ Վարքային դրսևորումներից է նաև դա ագրեսիան ու դա կարող է դրսևորվել ամեն հնարավոր ձևերով, ինչ որ բան կոտրել, ընդդիմանալ անընդհատ, ծեծել, խփել, նաև այստեղ շատ երևում է ծնողների մոտեցումը, ինչպես որ երեխային մոտենում են ծնողները, այնպես երբեմն վարքային դրսևորումների մեջ նկատվում է, որ երեխային այսպեսի մոտեցում են ցույց տալիս, երեխան հենց այդպես էլ հակազդում է ինչ որ պայմանների։ Բայց եթե ուղղակի երեխան այդպես է դրսևորում իր ներքին զգացողությունները, ծնողի արձագանքը ինչպիսին պետք է լինի, ինչ մոտեցում պետք է ցուցաբերի։ Ագրեսիվ դրսևորումը ինչ որ փուլում, երեխայի զարգացման ինչ որ փուլում դա նորմա է, այսինքն երեխան սկսում է ընդդիմանալ, ինչ որ կապիզներ է անում, ագրեսիվ վարք է դրսևորում, սա ինչ որ շրջանում նաև կարևոր է եւ պետք է հետագա զարգացման համար, բայց եթե չկա խոսք ու կա ագրեսիա, խոսքի բացակայությունը, որի դեպքում երեխան հասկացված չէ միջավայրի կողմից, ծնողի կողմից, որ իր համար շատ կարևոր օբյեկտ է ծնողը եւ ծնողի կողմից հասկացված չէ, այս ագրեսիան լրիվ արդեն այլ բնույթ է ունենում, այստեղ չհասկացվածության խնդիրն է եւ իր պահանջմունքները, ցանկությունները չարտահայտելու եւ չկարողանալ արտահայտել այդ խնդիրն է։ Եվ ընդհանրապես ծնողները ինչպիսի վարվեցողություն պետք է ունենան, վարվեցողության ինչ կանոններն են կարևոր, որ կանոններն են կարևոր։ Ծնողները պետք է լինեն ծնող, ոչ թե ծնողներ կան, որ շատ հաճախ նշում են, ես ուզում եի լավ ծնող լինել, կարելի ասել, որ պետք չի լինել լավ ծնող, եղեք ծնող եւ փորձեք ընդունել երեխային, հնարավորություն տվեք, որ ինքը նաև ինքն է դրսևորվի։ Հաճախ այս խնդիրը գալիս է այն պատճառով, որ շատ գերխնամք կա ծնողների կողմից։ Պետք չի լինի գերխնամք եւ ոչ էլ հակառակը, որ երեխան լրիվ անտեսված լինի, անհրաժեշտ է ինֆորմացված լինել նաև։ Ծնող լինելը ոչ միայն այդ գաղափարն է, իր մեջ կրում է շատ կետեր, որ անհրաժեշտ է, որպեսզի ծնողը դա անպայման կատարի։ Հենց մեկը իրազեկվածությունն է եւ երեխայի հետ վարվեցողության ձևերը, որ կարելի է սովորել։ Ինչ է պետք անել։ Խոսքային ինչպիսի բարենպաստ պայմաններ պետք է ստեղծեն ծնողները երեխաների համար։ Նախ խոսքային միջավայր է անհրաժեշտ, որ լինի անպայման, որովհետև ես արդեն նշեցի, որ մուլտֆիլմերի հետ կապված երեխան դուրս է մնում այդ խոսքային միջավայրից, որը իրեն անհրաժեշտ է լինելու հետագա զարգացման համար եւ իր խնդիրների, ինչի՞ չէ նաեւ հաղորդակցման համար։
խնդիրների բարձրաձայնման համար։ Անհրաժեշտ է որ լինի խոսքային միջավայրը, չլինեն խիստ պահանջներ երեխայից, որ օրինակ լեզուների հետ կապված օտար լեզուների պետք է տիրապետի երեխան, այսինքն պահանջներն են շատ կարևոր երեխային ուղղված։ Տեսեք, եւ պետք է երեխայի համար ստեղծել այնպիսի միջավայր, որ անընդհատ, այսպես կենթանի շփում լինի, այսպես ասեմ, շփում հասակակիցների հետ, նաեւ գուցե մանկապարտեզն է օգնում, չգիտեմ, մեր նախորդ հաղորդման ժամանակ, օրինակ լոգոպեդը խորհուրդ տվեց անպայման երեխային մանկապարտեզ տանել, բայց իմ մոտ հարց է առաջանում, այս հարցը ձեզ էլ եմ ուզում ուղղել, եթե երեխան չի խոսում, դժվար չէ հոգեբանորեն նրան մյուս երեխաների հետ շփվել։ Եթե երեխան չի խոսում, արդեն այստեղ կա կապի բացակայություն նաև ծնողի հետ։ Այո, պետք է մանկապարտեզ գնել, բայց ինչ որ մի փուլում, երբ որ երեխան արդեն կարողանում է ինչ որ կերպ շփման մեջ մտնել եւ հասակակիցների եւ մեծահասակի հետ։ Եթե երեխային ուղակի վերցնենք իր խոսքային խնդրով, ագրեսիայով տեղափոխենք մանկապարտեզ ու չտանք ոչ մի հնարավորություն, որպեսզի երեխան զարգանա եւ հետագա իր պրոցեսները կարողանա ապահովել, հետեւաբար սա այդքան արդյունավետ չի լինի։ Անհրաժեշտ է որ ամեն դեպքում մասնագիտական աշխատանքին զուգընթաց երեխան գնա մանկապարտեզ, սա հոգեխոսքային զարգացման հապաղման դեպքում։ Երբ որ երեխան խոսքի բացակայություն է արկա երեխայի մոտ, երեխան ունի վարքային դրսևորումներ, շատ լուրջ, այս դեպքում խորհուրդ չի տրվի միանգամից տանել մանկապարտեզ, լավ կլինի որ մասնագետը ինչ որ փուլում աշխատի եւ հետո զուգընթաց արդեն գնա մանկապարտեզ, որտեղ այնտեղի ինֆորմացիան եւ բառապաշարը լրիվ այլ են, որ երեխային անհրաժեշտ է շատ։ Սոֆիա, եւ ինչքան ժամանակում երեխաները կարողանան հաղթահարել այս խնդիրը։ Դա շատ խիստ անհատական է եւ կախված նրանից թե երբ են դիմել մասնագետին, ինչի պատճառով է առաջացել այս խնդիրը, շատ անհատական է դա։ Երեխայի զարգացման առանձնահատկություններից է կախված նաեւ։ Բայց այսպես կարելի է արտակնապեսել, եթե երեխան չի խոսում, հա, խնդիրը հասկանալի է, հա, այսպես վիզուալ։ Մի փոքր տեսանելին այն է, որ երեխան չի հաղորդակցվում։ Սա է տեսանելի, որ փորձում եք մտնել երեխայի հետ հաղորդակցման մեջ, երեխան հրաժարվում է կամ ձեզ չի նկատում, կամ ուղղակի ձեր խոսելու զուգընթաց ինքը ինչ-որ վարք է դրսևորում, որ իրեն հաճելի չի ձեզ հետ խոսել, ոնց որ ինքը գտնում է իր աշխարհի մեջ եւ այստեղ փորձում եք դուք իր հետ համագործակցել, ինքը դրանից հնարավորինս փախուստ է տալիս։ Այս դեպքում կնկատեք, որ կա խոսքային խնդիր, կա երեխայի հաղորդակցման խնդիր, բայց մյուս ավելի խորը նուրբ կետերը միշտ չէ, որ այսպես տեսանելի են։ Այն մարդու համար, ով մասնագետ չէ։ Մեր ժամանակը մոտեցավ ավարտի, մի քանի կարևոր խորհուրդներ ուզում տաք ծնողների։ Արդեն խոսքի ընթացքում էլ նշեցի, որ շատ կարևոր է երեխային թողնել, որ ինքնուրույն նաև դրսևորվի, բայց չտա նաև թերխնամք, այսինքն թերխնամք եւ գերխնամք չլինի, լինի իրենց հենց մեջտեղը, հնարավորինս արդյունավետ լինի դաստիարակությունը, օգտվեն այն ուղեցույցներից, որ իրենց տրվում է մասնագետների կողմից, ինֆորմացված լինել, այսօրվա ծնողը պետք է շատ ինֆորմացիա ունենա նաև խանգարումների մասին, եւ սա չի վերաբերում միայն այն ծնողներին, ովքեր ունեն զարգացման խանգարում ունեցող երեխա, այլ պետք է բոլորը տեղեկանան, ինչ համագործակցեն անպայման մասնագետների հետ, որովհետեւ բազմամասնագիտական մոտեցումից բացի շատ կարևոր է ծնողի ներգրավումը այդ թիմ։ Համագործակցությունը շատ կարևոր է, որտեղ այդ խնդիրը միայն երեխայինը չէ եւ մասնագետինը չէ, նաեւ ծնողինն է։ Ներգրավվածությունը շատ կարևոր է։ Շնորհակալություն Սոֆիա կարևոր զրույցի համար։ Հիշեցնեմ մեզ հետևողներին, հոգեբանի հետ հաղորդաշարի հերթական թողարկումների եթերում ես զրուցում եմ Ժեստ հոգեբանական կենտրոնի հատուկ մանկավար Սոֆիա Աբրահամյանի հետ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ես հուսով եմ, որ այս հաղորդման ընթացքում դուք ստացաք ձեզ հուզող հարցերի պատասխանները, կհանդիպենք հաջորդ գիրակի։